Ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի 5-րդ եւ ուղեկցող վաշտերի ծառայողները սեպտեմբերի 29-ին Լոռու մարզում իրականացրել են ուժեղացված ծառայություն։ Կազմվել է վարչական իրավախախտման 108 արձանագրություն։ Ուժեղացված ծառայության ընթացքում ոչ ստապ վիճակում փոխանցված համարանիշերով առանց համապատասխան փաստաթղթերի մեքենա վարելու եւ ԴՀԿ հետախուզման մեջ գտնվելու համար ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք է տեղափոխվել 17 մեքենա։ Նման միջոցառումները մարզերում շարունակական են լինելու։